Վարդեն 52 պայմանագրային զինծառայող է պայթելականի վրա, նրանց կյանքին վտանգ չի սպառնում, հայտնում են Պաշտպանության նախարարությունից։ Մայրաթորի Գերագույն հոգևոր խորհուրդը ժողովի ավարտին հայտարարություն է արել, նշելով, որ 9 եպիսկոպոսների ստորագրությամբ հրապարակված հայտարարության մեջ վեհափառի հասցեին հնչեցվող մեղադրանքները բացարձակ անհիմն են եւ շինծու, իսկ Արշակ Սրբազանի անձի թիրախավորումն ու կանխակալ կարծիքների ձևավորումը անթույլատրելի։ Եթե իշխանության կողմից դրածո կաթողիկոս լինի Սփյուռքի թեմակալ առաջնորդները, ես եւ քահանաների մեծ մասը չենք ենթարկվի այս մասին, ասել է Տեր Վրդանես քահանա Բաղալյանը։ Նրա խոսքով իշխանությունների համար խնդիր էր, որ վեհափառ հայրապետը չի լուծարել Արցախի թեմը։ Ադրբեջանի կողմից օկուպացված Ստեփանակերտի բնակչին Կարեն Ավանեսյանին Բաքուն մեղադրում է ահաբեկչության ու այլ ծանր հանցագործությունների իրականացման մեջ։ Քրեական գործի նախաքննությունը ավարտվել է, գործն ուղարկվել է դատարան։ Գլխավոր դատախազությունը վերաքննիչ դատարան բողոք կներկայացնի նոյեմբերյանի քոլեջի սանին ծեծի ենթարկածներին չկալանավորելու որոշման դեմ, այս մասին Պանորամայի եմին հայտնել են դատախազության հանրային կապերի բաժնից։